Ձեզ քանեսն են փոքր տարիքում տարօրինակ ու նույնիսկ արտասովոր երազներ տեսել։ Ես օրինակ այդպիսի երազներ շատ եմ տեսել։ Դրանցից մեկի գործողություններն էր զարգանում էր Բոլոնիա քաղաքում։ Քաղաքի կենտրոնում մի ամրոց էի կառուցել։ Հիմա երևի մտածեցի, թե դրա ինչն էր տարօրինակ, չէ՞։ Որ բոլորս էլ փոքր տարիքում այդպիսի երազներ տեսնում էինք, երբ ամրոցներ էին կառուցում եւ երազում էինք դրա մեջ ապրող գեղեցիկ արքայազների մասին։ Բայց եթե ձեր տեսած երազների մեջ դուք այդ ամրոցը կառուցում եք քարից կամ ամրոցի պատուհանները ապակոց էին, ապա իմ տեսած երազի մեջ այդ ամենը միայն ու միայն ելակի պաղպաղակից էր։ Տան կտոր ու մարմելադից էր, ծխնելուզի ծխի փոխարեն հարած սերուցք էր ժայթքում, իսկ բուխարին աղյուսի փոխարեն շարված էր ջրով։ Մնացած ամեն ինչը պաղպաղակից էր, պաղպաղակե դռներ, պաղպաղակե լուսամուտներ, նույնիսկ կահույքներ պաղպաղակից։ Մի խոսքով, ես կարծես թե հայտնվել էի Հենզել ու Գրեթել հեքիաթում, սակայն մի տարբերությամբ, իմ հեքիաթում չար կախարդներ չկար եւ ոչ ոքին չէր կարող արգելել լպստել ամրոցի պատուհանները եւ անգամ կահույքը։ Իրականում պատկերն այլ էր։ Փոքր ժամանակ շատ էի հիվանդանում եւ ծնողներս արգելում էին շատ պաղպաղակ ուտել, ասում էին, որ սառն է, սա կսկսի կոկորդը ցավել, ու նույն պատմությունը կսկսվի։ Ես շատ էի տխրում, բայց ոչինչ չէի կարողանում անել։ Երբ մեծացա, երբ արդեն ինքս կարողանում եմ որոշումներ կայացնել, ամբողջ օրը պաղպաղակ եմ ուտում։ Նախաճաշից հետո, կեսօրին, ընթրիքից առաջ, անգամ երեկոյան, այնքան եմ ուտում, մինչև լրացնեմ փոքր ժամանակ չկերված պաղպաղակներից քանակը։ Այսօր շատ ընտանիքներում նույն պատկերն է։ Ծնողները արգելում են երեխաներին շատ պաղպաղակ ուտել, մտածելով, որ երեխաները շուտ են հիվանդանում։ Ուզում եմ իմանալ դահլիճում կան մարդիկ, ովքեր սիրում են պաղպաղակ ուտել։ Հրաշալի է, իսկ ովքեր են մտածում, որ պաղպաղակը վնասակար է երեխաների առողջության համար։ Շատ քիչ ձեռքեր, սխալ է, իրականում այդ վնասակար համարվող քաղցրավենիքը մոտ 5000 տարվա պատմություն ունի։ Մոտ 2000 տարի առաջ Չինաստանի կայսերը պաղպաղակին նմանվող մի դեսերտ էին ուտում, որը պատրաստված էր սառույցից, թարմ մրգահյութից, մեջը մեղր եւ կաթ կար։ 14-րդ դարի վերջին պաղպաղակը հազիվ հասավ Եվրոպա։ Եվ գիտեք ինչպես։ Մոնղոլ խանը ճանապարհորդ Մարկո Պոլոին մի պաղպաղակե բաղադրատոմս նվիրեց։ Դա Եվրոպայում այդ ժամանակ շատ արժեքավոր եւ մեծ նվեր էր։ Եվրոպացիները շատ սիրեցին պաղպաղակը եւ սկսեցին պատրաստել, բայց մի պայմանով։ Խոհարարները դրա պատրաստման եղանակը բոլորից պետք է խիստ գաղտնի պահեին։ 1921 թվականին գիտեք ինչ եղավ։ Հայազգի Հարթի Թաթոյանը հայտնագործեց պաղպաղակե կոմ պատրաստելու մեքենան։ Այսօր ամենից շատ պաղպաղակ սպառվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այնտեղ յուրաքանչյուր ամերիկացի միջին հաշվով ուտում է մոտ 20 կիլոգրամ պաղպաղակ։ Հիմա երևի մտածեցի, թե ամերիկացիները աշխարհի ամենաանառողջ ազգերից մեկն են, չէ՞։ Չէ՞ որ այդքան պաղպաղակ ուտելով նրանք անգինայից ու մրսածությունից կտառապեին։ Իսկ դուք գիտեք, որ պաղպաղակի մեջ գտնվող կալցիումը բավարարում է մարդու օրգանիզմի անհրաժեշտ քանակի 15%-ը։ Բացի այդ, այն իր մեջ բազմաթիվ սպիտակուցներ է պարունակում եւ նվազեցնում է ուռուցքների առաջացման վտանգը, ինչպես նաեւ բարերար ազդեցություն է ունենում ուղեղի գործունեության եւ հատկապես հիշողության վրա։ Ուստի նշվում է, որ այն մարդիկ, ովքեր ծանր վիրահատություններ են տարել օրինակ որովայնի խոռոչում, խորհուրդ է տրվում հնարավորինս չափ օգտագործել պաղպաղակ։ Ի հակադրում տարածված մոլորության, որ ձմռանը չի կարելի պաղպաղակ ուտել, նշվում է, որ սխալ է։ Քիչ-քիչ պաղպաղակ ուտելով մենք կարող ենք մեր կոկորդին սովորեցնել ցածր ջերմաստիճանի եւ հետագայում կարող ենք պայքարել կոկորդային բազմաթիվ հիվանդությունների դեմ։ Չնայած որ պաղպաղակը իր մեջ շատ դրական կողմեր է պարունակում, այնուամենայնիվ չպետք է մոռանալ, որ այն չարաշահելու դեպքում նրա մեջ գտնվող ճարպերն ու շաքարը կարող են գիրացման պատճառ դառնալ։ Ուստի չպետք է մոռանալ չափի զգացողության մասին, նույնիսկ եթե մեզ բոլորիս գերեն պաղպաղակե կահույքով, ամրոցներով եւ նույնիսկ դռներով։ Շնորհակալություն։